այն ինչ անում է Ադրբեջանը, դա բոլոր չափանիշներով ընկնում է գենոցիդի կամ ցեղասպանության հատկանիշների տակ։ Այն ինչ անում է Ադրբեջանը, դա էթնիկ զտում է, դա ցեղասպանություն է, դա մեր պատմական ժառանգության ոչնչացում է, դա ժողովրդագրական էքսպանսիայի սպառնալիք է կախված Հայաստանի գլխին, որտեւ այդ վերադարձի թեզը, որ իրանք անդադ շրջանառում են, դա ի՞նչ է։ Տեսեք ինչ են ասում, ասում են, այս անկլավները պիտի վերադարձեք։ Անկլավները վերադարձնելուց հետո ասելու են անկլավների եւ բուն Ադրբեջանի կապը ապահովելու համար մինի միջանցք պիտի տաք։ Հետո ասելու են, քանի որ այդ փախստականները վերադարձել են, իրանց իրավունքները սահմանադրորեն ամրագրեք, լեզվի հետ կապված խնդիրներ եւ այլն եւ այլն։ Որպեսզի նման բան չլինի, ես կարծում եմ, սա Հայաստանի հասարակությանը համախմբող շատ կարևոր ծրագիր կլինի։ Ի վերջո առիթ ունեցել եմ ասել, հունիսի 7-ի ընտրությունները մեծ իմաստով քաղաքակրթական ընտրություններ են։ Ընտրություն է կատարվելու Հայաստանի Հանրապետության եւ Արևմտյան Ադրբեջանի կոնցեպտի միջեւ։